Ընտրական օրենս գրքի նախագծի հեղինակները դեռևս չեն ստացել Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը։ Ազգային ժողովում այսօր հայտարարեց կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը։ Երկրորդ օրն է իշխանության ներկայացուցիչները խորհրդարանում պատասխանում են ընտրական օրենս գրքի նախագծի վերաբերյալ պատգամավորների հարցերին։ Նախնին վարչապետ Հրանտ Բագրատյանը Դավիթ Հարությունյանից հետաքրքրվեց. Դուք ասում եք, որ 50+1-ի դեպքում մեծամասնությունը ստանում է բոնուս, բայց ոչ ավել, քան թե 2/3-ը։ Ճիշտ է։ Ասացեք, եթե հանկարծ նա ձայնը նստում է 2/3-ից, փոքրամասնությունը բոնուս է ստանում։ Սա եք ասել։ Ուզում ասել, որտեղից եք վերցրել 2/3 թիվը, եւ որքանով է այդ թիվը հարմարային բանի հետ, որ նոր սահմանադրությամբ օրգանական օրենքներ ընդունելու համար կամ սահմանադրական հոդվածները փոխելու համար, այն հոդվածները, որոնք թույլատրված է, բավական է 3/5 ձայնը։ 3/5-ը 60% է։ Որտեղից եք վերցրել 66.6% թիվը և ինչու եք վերցրել։ Միթե տրամաբանական է, որ մեծամասնությունը լինի այնքան, որ ցանկացած օրգանական օրենք ինքը անցկացնի առանց ընդդիմության մասնակցության։ Փոքրամասնության իրավունքների մեջ չեն մտնում օրգանական օրենքները, օրգանական օրենքները ընդհանրապես ասում են ավելի մեծ հենարան լինի քաղաքական։ Փոքրամասնության բարագայում մենք խոսում ենք հակակշիռների եւ զսպումների մասին, եւ հակակշիռների եւ զսպումների հիմնական մեխանիզմները, որոնք ամրագրված են սահմանադրությամբ, խոսում են պատգամավորների ընդհանուր թվի 1/3-ի մասին, դրանով պայմանավորված է հենց 66.67%-ը պայմանական ասենք տոկոսը։ Նիկոլ Փաշինյանը վրդովված էր, ինչու պետք է առևտրային գովազդն ու նախընտրականը նույն գինն ունենան։ Նաև տպավորություն ուներ, թե անընդհատ ձևեր են մտածում վստահված անձանց տեղամասից հանելու համար։ Պատգամավորի հարցն ուղղված էր հարակից զեկուցող պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Հովանես Սահակյանին։ Ինչով հենց այսօր գոյություն ունեցող դրույթը, որը պրակտիկայում ապացուցել է իր կենսունակությունը, որ միայն ձերբակալության պայմաններում է հնարավոր նրան դուրս հանել վստահված անձին կամ դիտորդին տեղամասից, ինչով ձեռնտու չի, ես էլ չեմ լավ հասկանում, որ սկզբից ասվում էր, որ հանձնաժողովի անդամների միայն 2/3-ի քվեարկության արդյունքում կարող են իրենք հերացվել, հիմա դրույթը դարձել է հետևյալ կերպ, հանձնաժողովի տվյալ պահին ներկա անդամների 2/3-ի, այսինքն շեմը իջեցրել ենք։ Դրույթը նույնպես քննարկել է, կարող ենք քննարկել, լսել ձեր փաստարկները, բայց 2/3 ձայներով որևէ մեկին տեղամասից դուրս հանելը դա չի կարող լինել բացառապես մեկ քաղաքական ուժ ներկայացրած հանձնաժողովի անդամների ուժերով կամ միջոցներով։ Հետևաբար այստեղ պետք է լինի, ձևակերպեմ այսպես, կոնսենսուս, այսինքն իսկ եթե որևէ մեկը խախտում է ընտրական գործընթացները, խոչընդոտում է, ես չեմ կարծում, որ արտոնյալ պայմաններում պետք է իր այդ միտումնավոր սև գործը մինչևեր ստանալ։ Իդեպ հանրապետական Սահակյանն այսօր ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, դրական են գնահատում 4+4+4 պայմանական ձևաչափով քննարկումները։ Ընտրական օրենս գրքի շուրջ բանակցություններն այս փուլում ձախողված համարող ընդդիմության ու քաղաքասարակության ներկայացուցիչները նախ դադարեցրին իշխանության հետ հանդիպումները, երեկ էլ ՀԱԿ-ը հայտարարեց խորհրդարանական քննարկումներին իր մասնակցությունն արկախելու մասին։ Այսօր սակայն բանակցություններին վերադարձի պայմաններ են առաջ քաշվել։ Միասնական 5 պահանջներից առնվազն 2-ի կատարում։ Իշխանությունը դեռ չի արձագանքել հայտարարությանը։ Օրինակ ինձ համար անձամբ բավականին հարցեր կային, որոնք քննարկման արդյունքում իր օգտակարի որոշակի հատիկը նաև հետքը թողեց։